1982-ին համայնքում կայացան համայնքների ղեկավարների եւ ավականու ընտրություններ, որոնցից 73-ում եւ համայնքների ղեկավարների եւ ավականու 3-ում միայն համայնքի ղեկավարի եւ 13-ում միայն ավականու։ Զորակարգի առաջին հարցներ։ 85 համայնքների ավականների 521 տեղերի համար առաջադրվել էին 715 թեկնածուներ, որոնցից 20-ը մինչեւ ընտրությունները ինքնաբացակային հայտնել։ Երկու շաբթի եւ 3 ստացանք հանրատարածքային հանձնաժողովների որոշումները արդեն ավականների վերաբերյալ եւ բոլոր համայնքներում ավականները կազմավորվել են եւ օրենքով սահմանված ժամկետներում կստանձնեն իրենց լիազորությունները։ Համայնքների նոր ղեկավարներն ընտրվել Վանաձորում, Ծաղկաբերում, Դսեղում, Ձորագյուղում, Ծաղկաշատում, Շնողում, Այգեհատում, Արևածագում, Գյուլագարակում, Լեջանում, Հոբարձյում, Մեդովկայում, Մղարթում, Վարդաբլուրում եւ Լեռնահովիտում։ Մյուս համայնքների ղեկավարները վերընտրվել են բացառությամբ Մղարթի, որտեղ համայնքապետը լիազորությունները կստանձնի հոկտեմբերի 17-ին։ Մյուս համայնքների նորընտիր ղեկավարներն իրենց լիազորությունները կստանձնեն նոյեմբերի 21-ին։ Մարզի ղեկավարը նախ շնորհավորեց, որից հետո հնչեց հանձնարարական մարզպետանի իրավաբանական բաժնին, ինչպես նաեւ ֆինանսական և տիմ վարչություններին, հետևողական լինելու ավականու նիստերին, կայացրած որոշումներին։ Բոլոր ավականու որոշումներին ֆինանսական ծախսերի մասով ուշադրություն եք դարձնում։ Այդ համայնքներից նույնիսկ օրակարգը նախապես եք ուզում, ոչ թե որ մի շաբաթ հետո մեզ ավականու որոշումը գա բյուջեի փոփոխության կամ ֆինանսական ծախսերի մասին, այլ նախապես, եթե ունեն ավականու նիստեր, ավականու նիստի օրակարգի հարցերը մենք պետք է նախապես ունենանք, հետո որոշենք օրակարգ մտնի թե չմտնի։ Միգուցե համայնքի ղեկավարները կասեն, որ միջամտում եք ինքնակառավարման մարմինները եւ այլ, բայց խնդրանքս որ ուշադրություն լինի։ Եվ այդ նույն հանրահավաքանը ֆինանսական վարչությանը թիմին հետևողական է լինում, որպեսզի մենք այդ նոր ընտրված համայնքի ղեկավարների համար խնդիրներ չստեղծենք։ Անդրադարձ կատարվեց նաև հայ-ռուսական միջտարածաշրջանային 5-րդ համաժողովին։ Տիգրան Պադոյանը նշեց, որ Լոռու մարզը ներգրավված է եւ տարբեր խմբերով կմասնակցի 4 ոլորտային քննարկումների։ Իսկ ահա Դիակոնիա հիմնադրամի ներկայացուցիչներն առաջիկայում կայցել են մարզ նոր ծրագրերի վերաբերյալ պայմանավորվածություններ ձեռք բերելու համար։ Հարկերի հավաքագրման առումով հետընթաց արձանագրվել հատկապես այն համայնքներում, որտեղ համայնքների նորընտիր ղեկավարներ կան։ Մարզպետը մտահոգություն հայտնեց հատկապես 2017-ի բյուջեի կազման գործընթացի պատշաճ իրականացման առումով։ Մարզի ղեկավարը հանձնարեց հետևողականություն ցուցաբերել։ Երևի ավելի շատ է ընտրություններ եւ կապված մի քիչ ավելի դանդաղ են հավաքագրումները։ Հիմա մենք 2-ամիս ժամանակ, եթե մենք հոկտեմբերը բաց թողեցինք, նոյեմբերի միջով 21-ը բաց թողեցինք, դեկտեմբերին էլ բացը չեն կարող դառնալ։ Եվ արդեն ցանկը կվերցնեք, որ համայնքի միջ փոփոխություն արվել, անձամբ համայնքի ղեկավարների հետ խոսեք։ Իսկ սեփական եկամուտները ինձ անկեղծ ասած, այդքան չի մտահոգում, ինչքան բյուջեի կազմման գործընթացը։ Որտեղ 2017 թվականում մենք առաջացան։ Բերքահավաքի ընթացքին անդրադառնալով վարչության պետը նշեց, որ արդյունքները գոհացուցիչ են, սակայն նախնական տվյալներով, հատկապես ցորենի եւ կարտոֆիլի իրացման առումով, խնդիրներ կառաջանան, քանի որ բերքն առատ է։ Հողաշինության ու հողօգտագործման բաժնի պետ Արտակ Օհանյանն էլ անդրադարձավ Լոռի ջրմուխկոյուղի եւ Հայ ջրմուխկոյուղի ՓՊ-ների համայնքային գույքի հանձման նվիրատվությունների պայմանագրերի կնքման աշխատանքների ընթացքին։ Նա տեղեկացրեց, որ բացառությամբ խնդրահարույց մի քանի համայնքների մյուսներում գործընթացն իրականացվել է պատշաճ կարգով և այժմ ավարտական փուլում է գտնվում։ Մարզպետը հանձնարարեց գործընթացն ավարտին հասնել մինչև տարեվերջ։ Մարզպետանի զարգացման ծրագրերի և ելույթյան բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանն էլ ներկայացրեց 2017-2025 թվականների տարածաշրջանային զարգացման ռազմավարությունների մշակման գործընթացներում մարզպետաների աշխատակազմերի պարտականությունները։ Փաստաթղթի հանձման վերջնաժամկետը 2017-ի մարտ ամիսն է։ Ինչ վերաբերում է համայնքների զարգացման հանգամյա ծրագրին, ապա մարզպետը հանձնարարեց մարզպետանի համապատասխան վարչություններին ջորեն աշխատել համայնքների հետ։ Խորհրդակցությունը քննարկվեցին մի շարք այլ հարցեր, հնչեցին նաև առաջարկություններ։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։